Ինչ ասես չհորինեցին։ Ասում է, բանից Չինաստանից հալյուցինացիա առաջացնող սունկ ա բերել։ Ես ձեզ անկեղծ ուղիղ ձեզ աչքերի մեջ նայելով ասեմ, առաջին, ես իմացել եմ, որ Չինաստանում կա մեծ չինական պատ։ Ես իմացել եմ, որ Չինաստանում կա Կոնֆուցիոս։ Ես իմացել եմ, որ Չինաստանում թուղթն ա ստեղծվել։ Ես իմացել եմ, որ Չինաստանում վառոդն ա ստեղծվել։ Ես իմացել եմ, որ Չինաստանում մետաքսն ա ստեղծվել, բայց որ Չինաստանում կա հալյուցինացիա առաջացնող սունկ, առաջին անգամ իմացել եմ, կյանքում առաջին անգամ դրա մասին իմացել եմ Կալուգացու Սամոյից և իրանց շրջապատից, որովհետև դրանք որ գնում են Չինաստան կամ որևէ տեղեր, դրանց առաջին հետաքրքրության օբյեկտը հալյուցինացիա առաջացնող սունկն ա, որովհետև այդ իրանց հետաքրքրությունների ասма ամեն մեկը իր փչացածության աստիճանի մասին ա մտածում։ Եվ ես խոստացել եմ, ասել եմ, քեզ դե յուրե դատարանում սունկ եմ կերցնելու, և այդ սունկը ինքը պտի ուտի բոլորիդ աչքի առաջ, բոլորիդ աչքի առաջ։